Ադրբեջանական զինուժի դիպուկահար կրակոցից հայ զինծառայող է զոհվել 39-ամյա պայմանագրային Գեգամ Լյովայի Սահակյանը, կրտսեր սերժանտն Արտաշատ քաղաքից է, երկու անչափահաս երեխաների հայր, ընտանիքի միակ աշխատողը։ Պաշտպանության նախարարության տեղեկացմամբ այսօր ժամը 11:10-ի սահմաններում է ադրբեջանական կողմը սադրանքի դիմել հայ-ադրբեջանական սահմանի Երաշի հատվածում, կրակ են բացել հայկական դիրքերի ուղղությամբ։ Ռազմական գերատեսչությունը խստիվ դատապարտում է ադրբեջանական կողմի գործողությունները եւ զգուշացնում, որ դրանք անպատասխան չեն մնա։ Իրադրության սրման ամբողջ պատասխանատվությունն ընկնում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության վրա, ընդգծել են պաշտոնական հաղորդագրության մեջ։ Պաշտոնական Բաքուն հերքում է տեղեկությունը, այդ երկրի պաշտպանության նախարարությունը անհիմն է համարում հայկական կողմի մեղադրանքները, ոչ միայն հրադադարի ռեժիմի խախտման վերաբերյալ, իրենք հայկական սահմանային բնակավայրերից անասունների չեն առևանգում, չեն հրդեհում բնակիչների խոթարքները։ Նոյեմբերի 9-ի հրադադարի պայմանավորվածությունից հետո 10 հայ զինծառայող է սպանվել ադրբեջանական կրակոցից։ Հայ-ադրբեջանական սահմանի մի քանի ուղղություններով Երաշ, Սյունիկ, Վարդենիս պարբերաբար միջադեպեր են գրանցվում։ Վերջին օրերին էլ ադրբեջանցի զինծառայողները կրակի են տալիս Կուտիի սոտքի արոտավայրերն ու խոթարքները։ Միայն 360 հեկտար տարածք է այրվել Կուտում։ Հիմա էլ հրդեհներ են, ասում է Կեղամասարի համայնքապետը։ Կուտը, սոտքը այս համայնքի կազմում են։ Մեր կողմից հենց տեսանելի է, որ ասենք այդ հրդեհները աշխատում են, մարում են հրդեհը, մենք տենում ես վառած պակրիշկա, նորից թուրքերը գլորեցին ուրիշ ուղղությամբ, այդ պակրիշկան ինքը արդեն բաժարա տարածում, նկարվում է դիտավորել։ Երրորդ օրն է Վարդենիսի տարածաշրջանի այս գյուղերում հրդեհները մարել չի ստացվում, հրշեջ փրկարարների մի քանի մարտական հաշվարկներ են աշխատում, բնակիչներն են փորձում օգնել, փրկել իրենց անասունների համար հավաքած կամ հավաքելիք խոտը։ Համայնքապետ Ավետյանն ասում է, Ադրբեջանի զինվորները դիտավորյալ այրվող անիվներն ուղարկում են արդեն հավաքած խոտի դեզերի ուղությամբ։ Այն ուղությունների վրա են հրդեհ տարածում, որ տեսնում են, թե վնասը շատ կարա լինի։ Դե հիմա հրդեհն էլ որ բռնկվեց, արդեն քամին է Իրանի ուղությունը տանում։ Քամին դերելա մարդկանց քաղաց խոտը լրի վառը։ Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչության պետ Գևորգ Գալստյանի տեղեկացմամբ հրշեջ փրկարարներն այս պահին էլ շարունակում են աշխատել, Կուտի օջախը դեռևս չի մարվել։ Ներկա պահին Կուտում շարունակվում է, 2 ժամ առաջ ավելի ուժեղացել, ծխում էր մինչ այդ, որը որ վտանգ չէր սպառնում, հետո այս քամու ուժգնության հետ կապված կրակը շատացավ։ Տեղանքին տեխնիկա հնարավոր չէ մոտեցնել, շեշտում է գնդապետ Գալստյանը։ Հրշեջներն աշխատում են հիմնականում ձեռքերով։ Ոչ մի տեխնիկա հնարավոր չի մոտեցնել, քանի որ դա սարի լանջին է։ Ինչքան կարողանում ենք մոտեցնում ենք մեքենաներով մենք տղաներին, այնտեղից ոտքով 200 մետր կամ 400 մինչև 500-600 մետր տղաները ոտքով բարձանում են ու սկսում են աշխատանքները։ 3.5 ամիս է ադրբեջանական կողմը ներխուժել է հայկական տարածքներ, դիրքավորվել են Սոտքի, Կուտի, Նորաբակի բարձունքներին, զբաղեցրել արոտավայրերը։ Անասնապահությամբ զբաղվող այս գյուղերում մարդիկ ապրուստի հնարավորությունն են կորցրել։ Արոտավայրերն ու խոթարքներն այժմ կամ ադրբեջանցիների հսկողության տակ են, կամ նրանց թիրախում, եւ այս ամենին էլ գումարվել են հրդեհները։ Կուտի բնակչուհի Գայանեվերդյանն ասում է, այժմ տնից հետևում է, թե ինչպես են կրակի օջախները տարածվում մինչև իր խոթարքը։ Հիմա էտա վառվում է, երբ հանգցրել են, բայց այսօր առավոտը սկսվել է վառվել, այն է իշխում է, դե թե կհասնի տեղ, չի հասնի, դե կհասցնեն հանգցնել, չգիտեմ։ Դե ասենք մինչև իրիկուն չհանգցրին հասնելու է։ Էտ արոտավայրները վառվեց, խոթարքները վառվում է, էլ ասենք ստեղ մարդ ապրի, որ ինչ։ Հունիսի սկզբին ադրբեջանցիները Կուտից 81 կով էին տարել, անվերադարձ, 19 Գայանեվերդյանի անասուններն էին, 10 կով էր մնացել, դա էլ հնարավոր չէ պահել, հուսահատվում է Կուտի բնակչուհին։ 10 հատից էլ մի 2-3 հատը ծախել ենք, որ այդ խոտի հարցը մնացել մնացածի, մեկ էլ իրանց փուջուր հորթերը։ Մի տուկն էլ մի կապ խոտը 2000 դրամ է, մարդ չգիտի ինչ անի է։